Երբ Հիսուսը վերջացրեց իր ողջ ասելիքը ժողովրդին, մտավ Կապեռնաում։ Այնտեղ մի հարյուրապետ կար, որի սիրելից առանց ծանր հիվանդացել էր և մերձի մահ էր։ Երբ լսեց Հիսուսի մասին, հրեաներից ավակներ ուղարկեց, որ աղաչեն նրան, որպեսզի գա և բժշկի իր ծառային։ Եվ նրանք Հիսուսի մոտ գալով թախանձագին աղաչում էին նրան և ասում. Արժանի է նա, որին այս շնորը պիտի անես, որովհետև նա սիրում է մեր ազգը, և ժողովարանը նա շինեց մեզ համար։ Հիսուսը գնաց նրանց հետ։ Երբ տնից արդեն շատ հեռու չէր, հարյուրապետը նրա մոտ բարեկամներ ուղարկեց ասելով. Տեր, նեղություն մի գրիր, որովհետև արժանի չեմ, որ իմ հարկի տակ մտնես։ Դրա համար էլ ինձ արժանի չհամարեցի քեզ մոտ գալու, այլ խոսքով ասա և իմ ծառան կբժշկվի, որովհետև ինքս էլ իշխանության ենթակա մարդ է, իմ ձեռքի տակ զինվորներ ունեմ, սրան ասում եմ գնա և գնում է, իսկ մյուսին արի և գալիս է, և իմ ծառային արա այս բանը և նա անում է։ Եվ երբ Հիսուսն այս լսեց, զարմացավ նրա վրա, դարձավ իրեն հետևող ժողովրդին և ասաց. Ճշմարիտ եմ ասում ձեզ, որ Իսրայելի մեջ անգամ այս չափ հավատ չգտա։ Պատգամավորները տուն վերադարձան, և հիվանդ ծառային արդեն բժշկված գտան։ Հետևյալ օրը Հիսուսը գնում էր մի քաղաք, որ Նային էր կոչվում։ Նրա հետ գնում էին նաև իր աշակերտները և բազում ժողովուրդ։ Երբ քաղաքի դարպասին մոտեցավ, ահա դուրս էր բերվում մի մեռել, միակ որդին իր մոր, որ այրի մի կին էր, և քաղաքից բազում ժողովուրդ նրա հետ էր։ Երբ տերն այդ կնոջը տեսավ, խղճաց նրան և ասաց. Մի լար։ Եվ մոտենալով դիպավ դագաղին, դագաղը տանողները կանգ առան, և նա ասաց. Քեզ եմ ասում, ով պատանի, վեր կաց։ Մեռելը վեր կացավ, նստեց և սկսեց խոսել, և Հիսուսը նրան մորը տվեց, ահը պատեց բոլորին, փառավորում էին Աստծուն և ասում. Մի մեծ մարգարե է հայտնվել մեր մեջ։ Եվ Աստված բարության պայցելել է իր ժողովրդին։ Եվ նրա մասին այդ զրույցը տարածվեց ամբողջ Հրեաստանում և երկրի բոլոր կողմերում։ Հովանեսին այս բոլորի մասին պատմեցին նրա աշակերտները։ Հովանեսն իր աշակերտներից մի երկուսին իր մոտ կանչեց ու նրանց ուղարկեց տիրոջ մոտ ասելու. «Դու ես, որ գալու էիր, թե ուրիշին սպասենք»։ Այդ մարդիկ գալով նրա մոտ ասացին. «Հովանես Մկրտիչը մեզ ուղարկեց քեզ մոտ և ասում է. Դու ես, որ գալու էիր, թե ուրիշին սպասենք»։ Եվ նույն ժամին նա շատերին բժշկեց հիվանդություններից, ցավերի հարվածներից, չար ոգիներից և բազմաթիվ կույրերի տեսողություն շնորեց։ Նա պատասխանեց նրանց և ասաց. «Գնացեք, պատմեք Հովանեսին, ինչ որ դուք տեսաք և լսեցիք, որ կույրերը տեսնում են, կաղերը քայլում, բորոտները մաքրվում են, խուլերը լսում, մեռյալները հարություն են առնում, աղքատները բարի լուրն են լսում. Եվ երանի նրան, որին պատճառով չի գայթակղվի»։ Եվ երբ Հովանեսի պատգամաբերները գնացին, նա սկսեց ժողովրդին խոսել Հովանեսի մասին. «Ինչ տեսնելու համար դուրս եկաք անապատ, քամուց շարժվող մի եղեք, ապա ինչ տեսնելու համար դուրս եկաք, փափուկ զգեստներով զարդարված մի մարդ, ահավասիք նրանք, որ փառավոր զգեստներով են և փափուկ կենցաղով են ապրում, արքունիքներում են»։ «Ապա ինչ տեսնելու համար դուրս եկաք, մի մարգարե»։ «Այո, ասում եմ ձեզ, առավել քան մարգարեն, որովհետև Հովանեսը նա է, որի մասին գրված է. Ահա քո առջևից ուղարկում եմ իմ պատգամաբերին, որպեսզի քո առաջ քո ճանապարհը պատրաստի»։
Ճշմարիտ եմ ասում ձեզ, կանանցից ծնվածների մեջ չկա ավելի մեծ մարգարե, քան Հովանեսը, բայց Աստծո արքայության մեջ ամենափոքրն ավելի մեծ է, քան նա։ Ողջ ժողովուրդը, նաև մաքսավորները, լսելով ընդունեցին Աստծո արդարությունը, մկրտվելով Հովանեսի մկրտությամբ։ Իսկ փարիսեցիները և օրենքի ուսուցիչները, Հովանեսի չմկրտվելով, Աստծո խորհուրդը անարգեցին։ Արդ, ում նմանեցնեմ այս սերնդի մարդկանց։ Եվ իրոք, ում են նման։ Նրանք նման են մանուկների, որոնք նստում են հրապարակներում, ձայն են տալիս միմյանց և ասում։ Փող զարկեցինք ձեզ համար և չպարեցիք։ Ող պասացինք և դուք լաց չեղաք։ Եկավ Հովանես մկրտիչը։ Չեր ուտում և չեր խմում, և դուք ասացիք, նրա մեջ դև կա։ Եկավ մարդուորդին։ Ուտում է և խմում, բայց դուք ասում եք. Ահա ուտող և խմող մի մարդ, մաքսավորների և մեղավորների բարեկամ։ Եվ իմաստությունն արդարացվեց նրա որդիների կողմից։